Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, կուզենայի անդրադառնայի այս թեմայով իմ գործընկերոջ հարցադրմանը, որ արդյոք բոլոր պատգամավորներն են, որ լրացուցիչ ծախսեր են արվում եւ մարզեր են այցելում, եւ արդյոք ճիշտ է, որ համահարթեցված բոլորը ստանան այդ կարգի ծախսեր, ասենք 200 հազարով ավելանա ծախսեր։ Ես իհարկե կիսում եմ իմ գործընկերոջ այդ մոտեցումը, բայց կարող եմ ասել, մենք շատ հեշտ կարող ենք նաև այդ հարցը կարգավորել։ Ինչպես կարող ենք կարգավորել։ Օրինակ, մասնավորապես կարող ենք հետևյալ առաջարկը տեղեկանքի տեսքով ունենալ, որ երբ մենք այցելում ենք որևէ համայնք, ընտրված համայնքի ղեկավարը տեղեկանք ստորագրի, որով հաստատում է, որ տվյալ պատգամավորը մարզում ներկա է եղել եւ մասնակցել է տարբեր հանդիպումների, քննարկումների կամ իր պատգամավորական պարտքը կատարել է այսինչ ամսաթվով, այսինչ թե, օրինակ մասնավորապես եթե երկու անգամ առնվազն մարզը այցելել պատգամավորը, ընտրված համայնքապետի այդ ստորագրությունը հաստատելը կարող է լրացուցիչ դրական էֆեկտ ստանալ նախ եւ առաջ, հենց պատգամավորին պարտավորեցնել հիշելու, որ անպայման պիտի գնա։ Եվ երկրորդը նաև այդ կապը կամրապնդվի եւ դա նաև համայնքի ղեկավարները պատասխանատու կզգան տեղերում լինել եւ պատգամավորի հետ աշխատել։ Մի խոսքով կան բազմաթիվ սխեմաներ, կարող են քննարկել, որոշել որն է ճիշտը, ավանին ու ամենայնիվ լավ կլինի, որ իսկապես շատ աշխատած մարզեր, շատ այցելած պատգամավորները, վստահաբար դա նույնիսկ կարող եմ ասել, այդ գումարը մի բաներ քիչ է նրանց համար, որովհետեւ եթե վերցնենք ոչ թե Սյունիքի մարզ, ասենք վերցնենք Վայոց ձորի մարզ, մի հատ փոքրիկ թվաբանություն անենք, առնվազն 60 լիտր բենզինը ծախսում, երբ որ գնում ես Վայոց ձորի գյուղերը վերադառնում ես, մոտ 450-500 կիլոմետր, առնվազն 60 լիտրը, եթե վերածենք դրամ 30,000 դրամ, եւ գիշերակաց եւ հաց ուտելու համար եւս 30,000 դրամ, այսինքն մեկ այցը 60,000 դրամ է ծախսվում, 4 անգամ շաբաթ-կիրակի անպայման գնում ես եւ 240,000 դրամը ծախսվում է, միանշանակ այդտեղ երկրորդ կարծիք չկա։ Այդտեղ հարցը զուտ միայն հավասարեցման, համարտեսման հետ է կապված, դրա լուծումը կարող են գտնել կամ ի վերջո ես չեմ կարծում, որ կլինի մի պատգամավոր, որ մարդ չպետք է այցելի, դա իր բարյական պարտքը չկատարելու նման պատգամավորը կարծում եմ բոլորիս կողմից հարգանքի չի արժանանա։ Շնորհակալություն։